Ժամը 14:15 րոպե արդեն ստացվել են թիվ 30 հանրաքվեի ընտրատարածքային հանձնաժողովի կազմում ընդգրկված 37 ընտրատեղամասերի արդյունքները, որի մասին կփորձենք տեղեկություն իմանալ ընտրատարածքային հանձնաժողովի նախագահ պարոն Տիգրան Պապանյանից. Մնաց ասեմ, որ ընտրատարածքը ընդգրկում է Վանաձոր քաղաքից 33 տեղամասային հանձնաժողով եւ ուրեմն Գուգարք համայնքից 3 հանձնաժողով, 3 տեղամաս եւ Շահումյան համայնքից 1 տեղամաս։ Ուրեմն ժամը 14-ի դրությամբ քվեարկությանը մասնակցել են 11716 մեր համակարգացիները, որը կազմում է ցուցակային թվի 19.18%։ Եվ իհարկե նաև խոսենք խախտումներից այդ ընթացքում, որը դեր արձանագրություն խախտումների մասով եղել է, թե ոչ եւ ինչ բնույթի են եղել դրանք։ Ուրեմն հանձնաժողովը բողոքներ է ստացել տեղամասային ընտրական հանձնաժողովներից, ուրեմն դիտորդական առաքելություն իրականացնող ուրեմն անձանց կողմից իրենց լիազորությունները չարաշահելու վերաբերյալ։ Այն է, ուրեմն նրանք քաղվածքներ են կատարել, ուրեմն ընտրողների ստորագրված ցուցակներից, որը օրենքով արգելվում է։ Պարոն Պապանյան, դուք նաև առավոտյան տեղեկացրեցիք, որ բոլոր ընտրատեղամասերը ժամը 8-ի դրությամբ բաց են եղել, իսկ կազմը ընտրատեղամասերում ընդգրկված անձանց կազմը այդ ուրեմն որևէ տեղամասից, որևէ կուսակցության ներկայացուցիչ բացակա չի եղել։ Բոլոր տեղամասերը աշխատում են 8 անձով, 8 հոգով հանձնաժողովի անդամներով։ Շնորհակալություն։ Ես կարող եմ համադրություն կատարել նաև 12 թվականի ընտրությունների նույն ժամանակահատվածի վերաբերյալ, ուրեմն եթե ինձ թվում է հետաքրքիր կլինի, եթե հիմա մասնակցել է 11716 ընտրող, ուրեմն 12 թվականին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ այս հատվածում մինչև ժամը 14:00 մասնակիցների թիվը եղել է 18470, այսինքն մասնակցել են ուրեմն ընտրողների քվեարկողների 30.19%-ը։ Պարզ երևում է, որ թիվը բավականին փոքր է, սա իր բացատրությունը ունի իմ կարծիքով։ Առաջինը եղանակային պայմաններն է, որ այս ցուրտ սառած, եւ երկրորդը այստեղ այն ժամանակ կուսակցական մեծ շահեր է եղել եւ կուսակիցները պարտադիր գնացել են, բայց համենայն դեպս հույս ունեմ, որ էլի մասնակցությունը մենք կապահովենք, քվեարկությունը մասնակցության առումով խնդիր չի առաջանա։ Իսկ ես տեղեկացնեմ, որ մասնակցության վերաբերյալ հաջորդ հայտարարությունը կլինի 17:00-ին։ Թիվ 31 հանրաքվեի ընտրատարածքային հանձնաժողովը ղեկավարում է պարոն Վռան Վանյանը։ Ժամը 14-ի դրությամբ այստեղ ևս ստացվել են տեղեկություններ ընտրողների հաճախելիության վերաբերյալ։ Ուզենք ներկայացնել քանի ընտրատեղամաս է ընդգրկված թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում եւ այս ժամի դրությամբ քանիսն են արդեն կատարել իրենց քաղաքացիական պարտքը։ Ուրեմն թիվ 31 ընտրատարածքում հաշվառված են ընտրողների թիվը կազմում է 54413, ժամը 12:00-ի դրությամբ 12734 մարդ կամ 23.4%-ը մասնակցել են հանրաքվեին։ Եթե փորձենք գնահատել, սա թվում է թե փոքրինչ ցածր ցուցանիշ է, եթե համեմատենք մեր նախորդ ընտրությունների հետ, ինչով կարող ենք Դա ինձ թվում է նաև եղանակային պայմանները, որովհետև դեկտեմբեր ամսին մենք ոչ մի անգամ համապետական ընտրություններ չենք ունեցել, և ինձ թվում է ցուրտ եղանակը այստեղ
իր ազդեցությունը թողնում է։ TV 31 ընդհատարածքում կա 63 ընտրական տեղամաս։ Սկսած Վանաձոր քաղաքից, Գուգարքի տարածաշրջանի 14 գյուղեր, Ալավերդի քաղաքը եւ Թումանյանի տարածաշրջանի գյուղեր։ Իսկ այս ընթացքում որևէ խախտում արտանագրվել է։ Որևէ խախտման մասին որևէ մենք տեղեկատվություն եւ որևէ դիմում բողոք չենք ստացել այս պահի դրությամբ։ Հաջորդ հայտարարությունը ժամը 15-ի դրությամբ տվյալների մուտքան եւ 15:30 րոպեին։ Հանրաքվեի թիվ 29 ընտրատարածքային հանձնաժողովի նախագահը պարոն Բարսեղ Մակասյանն է, որից էլ այս պահին կփորձենք տեղեկանալ ժամը 14-ի դրությամբ ընտրողների հաճախելիության ցուցանիշների մասին։ Ընդհանուր ցուցակային մասնակիցների թիվը 29-ը, հանրաքվեի 29 ընտրատարածքային հանձնաժողովում 66,806 ընտրող, որից այս պահին ժամը 14:00-ի տվյալներով 13,821 մասնակից, որը կազմում է ընդհանուր մասնակիցների 20.69%-ը։ Քանի ընտրատեղամաս է ընդգրկված ապա։ 54 ընտրատեղամաս ներառյալ քրեակատարողական հիմնարկը։ Ճիշտն ասած, խախտումներ որպես այդպիսի միջև հիմա չեն արձանագրվել, եղել են որոշակի տարաձայնություններ բնականաբար հանձնաժողովներում, որը հենց նույն պահին հարթվել է։ Ոչ մի լուրջ խախտումներ չունենք, որը կարող է հետևանք առաջացնել ընտրությունների արդյունքների վրա։ Եվ երբ է նախատեսվում հաջորդ հայտարարությունը, որ ժամին։ Ժամը 15:17:30-ին։